Հայաստանում Արտաշիսյան արքայատոհմի անկումից հետո 12 թվականին Հռոմեա պարթևական մրցակցությունը նոր թափ ստացավ։ Հռոմը Հայաստանում հաստատեց իրեն ենթակա վարչակարգ։ Չնայած դրան հռոմեացիներին չհաջողվեց իրենց դիրքերը ամրապնդել Հայաստանում։ Նրանց հովանավորյալները որպես կանոն զոհ էին դառնում հայ ազնվականության դավադրություններին։ Հռոմին այլ բան չէր մնում, քան հայոց ինքնիշխան կեցվածքը ընկճելու համար աստիճանաբար իջեցնել Հայաստանի կարգավիճակը եւ ի հակակշիռ դրան բարձրացնել վիրքի կարգավիճակը։ Թվում էր անխուսափելի էին նաեւ հայոց ավականու պարակչական բախումները։ Բայց տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ Հայոց ավականին մի կողմ թողնելով ներքին հակասություններն ու խնդիրները, միասնաբար ստանձնեց ազգային համակեցության պահպանման պատասխանատվությունը։ Այս բարդ իրավիճակը ել ավելի սրվեց 50-ական թվականների սկզբին, երբ պարթևական գահին բարձրացավ Վաղարշ առաջինը, վերջ տալով գահակալական տևական գժտությունների։ Նվաճողական քաղաքականությունից Վաղարշի հրաժարումը հանգեցրեց այսպես կոչված անդրեփրատյան համադաշնության ստեղծմանը, որին հարում էր նաև հայոց ավականին։ Հայ պարթևական համաձայնությամբ մեծ հայքի գահը հանձնվեց Վաղարշ արքայի եղբորը Տրդատին։ Վերջինս ժամանեց Հայաստան։ Արտաշատն ու Տիգրանակերտը հոժարությամբ հանձնվեցին նրան։ Հրադամիզդը, որն այդ ժամանակ հայոց գահակալն էր, պարտություն կրելով փախավ վիրք։ Մեծ հայքում շուրջ 40 տարի հաստատված հռոմեական գերակայությունը հարցականի տակ էր դրվել։ Կլավդիուսի գահակալության ավարտը նշանավորվեց Հայաստանում հռոմեական տիրապետության լիակատար ձախողմամբ։ 54 թվականի հոկտեմբերի 13-ին Կլավդիուսը մահացավ եւ Ներոնը դարձավ նրա իրավահաջորդը։ Հռոմը փորձում էր ամեն կերպ փրկել իրավիճակը, կարևորելով ոչ այնքան Հայաստանի նվաճումը, որքան այն, որ հակառակորդ պարթևական պետությունը թույլ չտրվեր հասնել դրան։ Բայց ապարդյուն, Հայաստանը հաստատապես պարթևական կողմնորոշում ուներ։ Պատերազմը անխուսափելի էր։ Սկսվեց 10-ամյա կամ հայոց գահաժառանգության պատերազմը, որն իր գագաթնակետին հասավ մասնավորապես 58-ից 63 թվականներին։ Հռոմեական զորքերի գլխավոր հրամանատարն էր Գնեոս Դոմիտիուս Կորբուլոնը։ Հաջողությունն ուղեկցում էր մերթ հռոմեական, մերթ հայ պարթևական ուժերին։ Արդեն 58 թվականի ձմռանը Կորբուլոնին հաջողվեց ռազմակալել Հայաստանը եւ հիմնահատակ կործանել ու կողոպտել Արտաշատ մայրաքաղաքը, որը անձնատուր էր եղել Կորբուլոնի ողորմածությանը։ Քաղաքացիներն իրենց կամքով բացարին դարպասները, անձնատուր եղան եւ իրենց գույքը հանձնեցին հռոմեացիներին։ Այդ նրանց փրկություն չբերեց, արտաքսատան հրդեհվեց, քարուքանդ արվեց եւ հավասարվեց հողին։ Կորնելիուս Տակիտուս, Կարեգնություններ։ Այնուհետև հռոմեական զորքերը իրենց ձեռքը վերցրին հայոց երկրորդ մայրաքաղաքը, Տիգրանակերտը, որից հետո հայոց գահին բարձրացվեց մի նոր խամաչի կարգը, Հերովդես Մեծի ծոր Տիգրան 6-րդը։ Սկսվեց Հայաստանի տարածքային ջլատման եւ փոքրացման քաղաքականությունը։ Թվում էր Հայաստանի նվաճումը այլևս փաստ էր, բայց անձամբ Կորբուլոնը համոզված չէր դրանում եւ հոժարությամբ հեռացավ ասոնիկ։ Կորբուլոնի հեռանալուց հետո հայ պարթևական զորքերը անմիջապես ռազմակալեցին Հայաստանը, մաքրելով հռոմեական կայազորներից։ Վաղարշ արքան Մզբին քաղաքում Տրդատին թագադրեց արքայական թագով, որն օրինավորված էր նպատի աշխարհաժողովով։ 60-ական թվականների սկզբին Հռոմում հանդես եկած նոր ուժերը բեկում մտցրին նաև Հայաստանի նկատմամբ վարվող քաղաքականության մեջ։ Ներոնը որոշել էր նվաճել Հայաստանը եւ վերածել պրովինցիայի։ Արդեն 62 թվականին հռոմեական մի նոր բանակ հատեց Հայաստանի սահմանը, այս անգամ զորավարժ Լուկիուս Կեսենիուս Պետուսի գլխավորությամբ, 46,000-անոց հետևակով եւ 20,000-անոց հեծելազորով։ Հռոմեական զորքերին ընդառաջ շարժվեցին հայ պարթևական մեծաքանակ զորքերը։ Պետուսի բանակը մի քանի ճակատամարտերում ջախջախվեց եւ ստիպված էր նահանջել։ Սակայն վճռական գործողություններն արժևում էին։ Արածանի ափին Հռանդեա բնակավայրի մոտ։ Հռոմեական զորքը շրջապակվեց հայ պարթևական զորքերի կողմից, ինչը ստիպեց հուսալքված Պետուսին իր ողջ բանակով անձնատուր լինել հակառակորդի ողորմածությանը։ Զինաթափված հռոմեական լեգիոնները անցկացվեցին անարգանքի լծի տակով։ Հռոմեացիները իրենց պատմության մեջ այդպիսի խայտառակ պարտություն չէին կրել Կավդիումի կիրճի ճակատամարտից ի վեր, շուրջ 4 դար։ Հենց այդ իրադարձություններին էր վերաբերվում հայոց նոր թագավորական տոհմի հիմնադիր Տրդատ արքայի հետևյալ խոսքերը, որոնց մեջ ամփոփված է հայոց ազգային ինքնագիտակցության ու պատմական կեցվածքի ընկալումը։ Տկար անգործությամբ չէ, որ պահվում են մեծ տերությունները, այլ մրցակցությամբ մարդկանց ու զենքերի։ Գաղթի պարունակում նա է ավելի արդարացիող ուժերը, մասնավոր ընտանիքների գործն է սեփականը պահպանելը, իսկ ուրիշինը վիճարկելը արքաների փառքն է։ Կորնելիուս Տակիտուս, Կարեգնություններ։ Պատերազմը այլևս չվերսկսվեց։
Հրանդեում ձեռք բերված համաձայնությունն արդեն պիտի վերահաստատվեր 64 թվականին Տրթատ առաջինի եւ Կորբրոնի միջև նույն հրանդեում կնքված դաշնագրով հակառակորդի նկատմամբ տարած փայլուն հաղթանակի նշանակությունը ել ավելի շեշտելու նպատակով։ Այսպիսով, հայոց ընտրախավը կարողանալով ճիշտ գնահատել Հռոմի եւ Պարթևստանի համար Հայաստանի ռազմավարական նշանակությունը, վերականգնեց Հայաստանի անկախությունը։ Գահ բարձրացավ թագավորական նոր Արշակունյաց հարստությունը։